Миста Лайн, Гамов Джуж, Патмакан Ахпюриц. Իրավասյուններ շրջանակը դուք պետքա չհրաժարվեք, դազեր իրավունքնա։ Հիմա դուք ասիք, պարոն Ազարյան, դուք էլ եք հրաժարվում։ Շատ ներողություն, ուղղակի այդ միանշանակ այո եւ ոչ, մենք ավելի մեր խմբակցությունները համատեղ հայտարարությամբ հանդես ենք եկել, բայց նաեւ միաժամանակ ուզում եմ շեշտեմ, որ մենք հանդիսանում ենք պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի անդամներ եւ օրենքի իրավունքի ուժով հանդիսանում ենք նաև այդ քննիչ հանձնաժողովի անդամներ եւ մենք ազատ ենք որոշելու մեր մասնակցության ձևը եւ ձևաչափը եւ չմարամասնեմ, նենց այնպես չի, որ մենք մի կողմ ենք քաշվում եւ հետեւելու ենք մամուլից, թե ինչպես է ընթանում աշխատանքները։ Ուղղակի ես ուզում եմ շեշտեմ, որ ինչպես մեր գործընկեր Տիգրան Աբրահամյանը նշեց, խնդիրը այն է, ես ուզում եմ սա բարձրացնեմ, որ չլինի այնպես, որ մենք ինչ-որ դիտավորություն ենք, մենք, ես իմ հիմնական նպատակներից մեկը այս պատերազմի հանգամանքները ամբողջովին բացահայտելն ու պարզաբանելն է, բայց խնդիրն այն է, որ դուք էլ եք վստահ եմ գիտակցում, որ այն քաղաքական ուժը, որը այդ պատերազմի ժամանակ ղեկավարել է երկիրը, այդ ուժի ղեկավարությամբ հանձնաժողովը ինքը կաշկանդված է, ամբողջ ճշմարտությունը։ Կներեք, էլի, չէ, էլի, եկեք չխոսենք կաշկանդված է, թե չէ։ Չէ, դա ես ուզում եմ ձեր կարծիքը, դուք մասնակցեք։ Ես հիմա ասում եմ, խնդրում եմ մի րոպե լսեք։ Հա, ուղղակի ես արդեն ասեցի մասնակցության մասին, ասեմ, որ մենք միասին նաև զրուցել ենք այս մասին, ես դրա ես համոզված եմ, որ չգիտեմ ով ոնց, բայց ձեր մասնակցությունը հանձնաժողովին շատ օգտակար կլիներ։ Ես շարունակեմ ասեմ, որ մեր մտահոգությունը որն է, եւ տեսեք, հենց մի անգամ էլ մեր զրույցում ես ասեցի, որ սկիզբը լավ չի ստացվում, որովհետեւ մենք մամուլից ենք տեղեկանում, որ ստեղծվում է հանձնաժողով։ Պարոն Մանուկյանը, Աբրահամյանը, ես չէ, կներեք, չէ, բերեք, ես կառավարության ծրագրում անունից ներառված չէ, դե ծրագրում հիմա 6 օր հետո, եւ չէ, բերեք ասեմ, եւ տեսեք հիմա այդ, եթե մինչ այդ կանչեիք, ասեիք մեր խմբակցությունը այսպիսի բան է նախաձեռնում, եկեք հասկանանք ոնց ենք աշխատելու, ինչ ենք անելու եւ այլն եւ այլն, այսպիսի սխալ չեր լինի այս տեքստում, որով սկսում ենք, գրված է, կարդում եմ, ղեկավարվելով սահմանադրության այսինչ-այսին եւ այլն եւ այլն, ինչպես նաեւ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրության այսինչ-այսին չոտան, ներքո ստորագրյալ պատգամավորներս միացել ենք 20 թվականի սեպտեմբերի 27-ին սանձարձված ռազմական գործողությունների ում կողմից սանձարձված։ Այդ կպարտում ենք։ Բա ասեք, սա իրավական նաև տեքստ է։ Բա իրավական տեքստ է, բա կարող է հետո պարզել վերա աշխատանք։ Կարող ենք ձեր ուզած բառը մտցնել դրա մեջ, դուք մասը։ Ես օրինակ եմ բերում, ոնց են սկսում աշխատանքները, ընդհանրապես։ Այսպես էլ աշխատանքը սկսված է արդեն, հանձնաժողովը ստեղծված է, դուք մասնակցելու եք թե ոչ։ Ես ասեցի։ Այսինքն ես չհասկացա, մասնակցում եք թե ոչ։ Ես ասեցի, մենք ընտրում ենք հանձնաժողովին մասնակցելու այն ձևը, այն շրջանը, այն ձևաչափը, որը մենք գտնելու ենք։ Որն է ձևը, մի հատ բացատրեք, հասկանալու ենք։ Ես ա ձևաչափը։ Հիմա կաս։ Շատ լավ, պարոն Մանուկյան, խնդրեմ, դուք պարոն Ազարյանից բան չհասկացա։